Տիկին Գալստյան, Նիկոլ Փաշինյանը մի քանի օր է առաջ է քաշում այն հարցը, թե արդյոք ամենայն հայոց կաթողիկոսը զավակ ունի, թե ոչ, եւ ասում է, որ այս հարցին պետք է մայրաթոռը անհետաձգելիորեն պատասխանի։ Նիկոլ Փաշինյանը բացի այս ֆեյսբուքյան գրառումները, ըստ ձեզ ինչ լծակներ ունի, որ այս հարցի, այսպես ասած, պատասխանի փնտրտուքով է զբաղվում։ Գիտեք, ես բացի այս հարցի նողկալիությունը եւ անընդունելիությունը եւ անթույլատրելիությունը, բացի այն, որ եկեղեցին հասցեական թիրախավորված է եւ թիրախավորված է ամենաստոր վարքաբանությամբ եւ իր բովանդակությամբ եւ ճղճիմ դրսեւորումներով, ես կարծում եմ նախ եւ առաջ մեր հասարակությունը պետք է հասկանա այն քաղաքական միջավայրը, այն իրական Հայաստանը, որի մեջ հայտնվել ենք մենք եւ հանկարծ այս մղձավանջի պայմաններում Հայաստանի քաղաքական հիմնական օրակարգը դառնում է այս կեղծ հարցադրումները եւ թշնամական հարձակումը Հայաստանից առաքելական եկեղեցու նկատմամբ եւ գիտեք աննկարագրելի սինխրոնությամբ Բաքվի եւ ինչու՞ չէ նաեւ Թուրքիայի հետ։ Նախ եւ առաջ ես կուզենայի, որ այս գնահատումը, այս վերլուծությունը կատարեր մեր հանրությունը եւ սրանք բնականաբար քաղաքական կոնտեքստ ունեն։ Սա դրսևորվում է, որովհետեւ Նիկոլ Փաշինյանը իր քաղաքական սնանկության մեջ է, Հայաստանի անվտանգային որևէ սպառնալիք չի կարողանում դիմագրավել։ Նիկոլ Փաշինյանը գիտակցում է, որ ինքը սրընթաց կորցնում է իր էլեկտորատը։ Նիկոլ Փաշինյանը եւ իր խմբակը մտել են նախընտրական, այսպես ասած, հունի մեջ եւ այդ այսպես կոչված կրթության նորաձևությունը, որը նախ եւ առաջ քաղաքական նոր թիմի քասթինգ է, եւ այս բոլոր քաղաքական հարցերի միջավայրում հանկարծ թիրախավորվել է եկեղեցին եւ ես նաեւ հասկանում եմ թե ինչու, որովհետեւ մեր իմունիտետի, մեր ինքնության վերջին իրական պատնեշն է մնացել։ Տիկին Գալստյան, արդյոք այսպիսով Հայաստանի կառավարության ղեկավարը չի խախտում սահմանադրության այն կետը, որով նշում է, որ պետությունը եւ եկեղեցին անջատեն եւ որևէ մեկ իրավունք չունի միջամտել մյուսի գործին։ Նիկոլ Փաշինյանը վաղուց Հայաստանի Հանրապետությունում խախտել է սահմանադրական կարգը եւ սա միակ դեպքը չի եկեղեցու առնչությամբ, բայց նաեւ հիշատակենք, որ Հայաստանի Հանրապետությունում Հայաստանի Հանրապետության սահմանադրության երկու հոդվածներով նախ եւ առաջ եկեղեցին տարանջատված է պետությունից եւ երկրորդը հայ առաքելական եկեղեցու բացառիկ դերակատարությունը կարևորվել, արժևորվել, ամրագրվել է Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ եւ եկեղեցին այդ իմաստով իր բացառիկ առաքելությամբ Նաև կրոնական ազատության մասին օրենքով էլ մեր եկեղեցին, Հայաստանից առաքելական եկեղեցին ելնելով իր պատմական դերակատարությունից առաքելությամբ նույնիսկ մշակութային եւ կրթական գործունեության մեջ իր մասնակցությունը բերելու օրենքով ամրագրված իրավունքները ունի, բայց ես նորից եմ ուզում կրկնեմ, որ այս հարձակումը հայ առաքելական եկեղեցու նկատմամբ այն միանշանակ պայմանավորված է Նիկոլ Փաշինյանի Ադրբեջանին տրված խոստումների համատեքստում, չի կարողանում բավարարել այդ խոստումները եւ ինչպես մեր ներքին գործերին է խառնվում Ադրբեջանը հարկադրելով փոխել սահմանադրությունը, իսկ Փաշինյանը վերջերս հայտարարեց, որ նաեւ գնում է դրան, պատրաստ է գնալ սահմանադրական փոփոխությունների, ուղղակի մեր կարևորագույն հենասյուներից մեկը ներքին ողնահարերից մեկը կոտրելու, ջարդելու, որովհետեւ եկեղեցին հենց այդ կարևորագույն սյունն է, որի վրա մեր ինքնության այսպես խարսխված է մեր ինքնութենական կարևորագույն էությունը եւ դրա համար թիրախավորված է եկեղեցուն եւ հիմա մեջտեղ են նետում ամեն տեսակի ցինիկ այսպես արտահայտություններ, գնահատականներ եւ սա այնքան թափանցիկ է, այնքան այսպես հստակ է եւ նաեւ մի բանի մասն կուզենամ խոսել, որ սա նաեւ ցուցիչ է Հայաստանում օրեցօր այսպես կարծրացող բռնատիրական ռեժիմի, իսկ որ Հայաստանը բռնատիրական ռեժիմը այդ գնահատականը տալիս են նաեւ միջազգային կառույցները, մեկ մարդու ձեռքում կոնսոլիդացված այսպես իշխանություն գործադիրի ձեռքում դա human Հատկապես լրագրողներ առանց սահմանների կազմակերպությունը դրական տեղաշարժ էր արձանագրել խոսքի ազատության առումով եւ 34-րդ հորիզոնականն էր Հայաստանը ներկայացրել, սա ուղղակի հիշեցի, որ ասացիք միջազգայիններն ասում են, որ բռնապետությունը Հայաստանը շարունակում է ներողություն, Հայաստանը շարունակում է մնալ որպես
մասնակի ազատ երկիր 54-րդ տեղում, այսինքն կիս ավտորիտար երկիր է Հայաստանը եւ նույնիսկ միտինգների ազատության եւ միտինգների ժամանակ խոշտանգումների առումով Հայաստանը նաեւ այսպես նահանջ է արձանագրել եւ այն գնահատական ինչ որ ես տվեցի այսպես գործադիրի ձեռքում իշխանության կոնսոլիդացիայի մասին սա վերցված է Transparency International-ի եւ Human Watch-ի գնահատականներից։ Չշեղվելով ըստ ձեզ ինչ է կարծում արդյոք Նիկոլ Փաշինյանը որ առաջ է քաշում որ պետությունը պետք է մասնակցություն ունենա ամենայն հայոց կաթողիկոսի ընտրության հարցում սահմանադրական փոփոխություններ այսօր նախաձեռնել են նաեւ դրույթներ բերին դրա հետ կապված ինչ է կարծում։ Նիկոլ Փաշինյանից ամեն բան սպասելի է, ես այստեղ իհարկե չեմ զարմանա, որ այդ մտածումները, հիվանդագին մտածումները ունենա, բայց Նիկոլ Փաշինյանը նախ եւ առաջ չի գիտակցում կամ չգիտի կամ չի ուզում հասկանալ եւ իր խմբակը, որ եկեղեցին ունի իր ներքին կանոնադրությունը, հայրապետը ամենայն հայոց վեհափառը ընտրվում է եկեղեցական բարձրագույն, այսպես ժողովի կողմից, որտեղ հայ ժողովուրդը դերակատարություն եւ մասնակցություն ունի եւ եպիսկոպոսած դասը։ Ի վերջո նա ուծվում է 12 եպիսկոպոսների կողմից եւ հայ ժողովուրդը մասնակցում է վեհափառի ընտրությանը, պետությունը չի մասնակցում, որտեղ եկեղեցին, ինչպես եւ քաղաքակիրթ ամբողջ աշխարհում, ժողովրդավարական երկրներում եկեղեցին տարանջատված է պետությունից եւ այստեղ ոչ Նիկոլ Փաշինյանը, ոչ իր քաղաքական մեծամասնությունը անելիք բացարձակապես անելիք չունեն։ ՔՊ-ից ասում են Նիկոլ Փաշինյանը որպես հայ առաքելական եկեղեցու հետևորդ հարց ունի, իր մոտ հարց է առաջացել, արդյոք ամենայն հայոց կաթողիկոսը զավակ ունի, թե ոչ, ասում են դրա մեջ ինչն է տարօրինակ, որ այսպես չի ընկալվում այդ հարցը։ Հիմա հայ առաքելական եկեղեցու հետևորդը ըստ ձեզ Տիկին Գալստյան պետք է այդ հարցի պատասխանը ունենա, թե ոչ։ Նախ սա այս ասեմ հիվանդ հարց է, գոյության իրավունք չունենալու հարց է եւ մեր հավատավոր հոտը ամենայն վստահություն ունի եւ հայ առաքելական եկեղեցու նկատմամբ եւ բոլոր վերջին այսպես վերլուծությունները եւ վիճակագրություններն են նաեւ արտահայտել դա Հայաստանում միակ ազգային ինստիտուտը, որը ունի ամենաբարձր վարկանիշը, դա հայաստանյան առաքելական Սուրբ եկեղեցին է իր հովվապետի առաջնորդությամբ, Գարեգին II-ի առաջնորդությամբ եւ այդ հարցը ինչ որ ես նույնիսկ անհարմար եմ զգում բարձրաձայնել, կրկնել այդ հարցը անբարոյական է, պիղծ է, լեգիտիմ չէ եւ գոյության իրավունք չունի։ Մենք հավատում ենք մեր եկեղեցուն, նրա պատմական դերակատարությանը եւ այն առաքելությանը, որ ինքը ունի հայ ժողովրդին, մեր հավատացյալ հոտին առաջնորդելու, իմ համար եւ հազարավորների համար հայ եկեղեցու հենց այդ առաքելությունն է էականը, իսկ այդ հարցը անբարոյական է եւ գոյության իրավունք իսկ չունի։ Իսկ թե Նիկոլ Փաշինյանի հիվանդ երևակայության մեջ ինչ հարցեր կարող են ծագել, ինքը իրավունք չունի իր ցանկացած մտասևեռումները, հոգեխանգարմունքները բարթել եւ պրոյեկտել հայ ժողովրդի վրա։ Ինչ է կարծում, քանի որ այսպես թիրախավորել են եկեղեցուն եւ հոգեվորականներին, բացի այս գրառումները, ինչ քայլեր եք դուք սպասում։ Անկեղծ ասած, ճանաչելով էությունը, այս իշխանությունների էությունը ճանաչելով եւ անբարո վարքը, իսկ ինձ համար անբարո է նաեւ այն, երբ որ այս իշխանությունները, որոնք մեղքի եւ պատասխանատվության բաժին ունեն Արցախի կորստի եւ Արցախի ցեղասպանության համար, մեղսակից են եւ վաղ թե ուշ դրա համար պատասխան են տալու եւ իրենց քաղաքական ճակատից երբեք չի ջնջվելու մեղսակցությունը ցեղասպանության։ Այդ ուրեմն Արցախի կորստից հետո նրանց իշխանության մնալը եւ բանակցողի դերակատարության մեջ մնալը արդեն ինձ համար բացարձակապես բարոյական չի եւ այս իշխանության բերած ցանկացած օրակարգ այլևս ինձ համար չի կարող ազգակենտրոն պետականամետ լինել, որովհետեւ տեսնում ենք թե ինչ վարքագիծ, ինչ հետագիծ ունեն նախ եւ առաջ իրենց հետագիծը ինչ են թողել եւ ինձ համար ինքը չի կարող գործել ասա մի իշխանություն է, որը ստի մանիպուլյացիաների, դավադրությունների վրա կառուցած իշխանություն է եւ իր լեգիտիմությունը, նաեւ բարոյական լեգիտիմությունը կորսված է իմ եւ հազարների համար, որովհետեւ նախընտրական խոստումների եւ այս իրական Հայաստանի միջև այսպես անդնդային բաժանում կա, իսկ բնականաբար Նիկոլ Փաշինյանը հիմա որդեգրել է մի քաղաքական ուղեգիծ լեգիտիմացնելու իր պարտությունը եւ այդ իրական Հայաստանը, որը հիմա փաթաթվում է հայ ժողովրդի վզին
գործին, ես չի ասի թե հաջողում է, բայց դա իր պարտության պրոյեկցիան է, իր թուլությունների եւ անկարողությունների պրոյեկցիան է, իր քաղաքական ամլության պրոյեկցիան է եւ ի վերջո հայ ժողովրդի դեգրադացիայի քայլերի մասով ինչ կանի, հա, որպես Հայաստանի վարչապետ։ Ես ամեն ինչի, ճիշտ ասած, ամեն ինչի կարող եմ երևակայել սպասել, որովհետև նախ եւ առաջ Հայաստանում չկա իշխանության ուժերի, իշխանության ճյուղերի միջև տարանջատման սկզբունքը բացարձակապես խզված է, եւ ես բացարձակապես չեմ վարանի մտածելու, որ եթե հիշում եք, կա արդյոք այն դատավորը, որ վնգստացողներ եւ այլն, որ իմ հանձնարարությունը չի կատարի, պաշարեք դատարանները եւ այլն, Հայաստանում, եթե նորմալ իշխանություն ունենային, ազգային անվտանգությունը վաղուց իր գործ արած կրներ, որովհետև այսօր Նիկոլ Փաշինյանի հոգեվիճակը, հոգեկան առողջությունը սպառնալիք է Հայաստանի անվտանգությանը։ Նիկոլ Փաշինյանը ինքը սպառնալիք է Հայաստանի անվտանգությանը իր հոգեկերտվածքով եւ ներկա այս պահին իր հոգեվիճակով։ Եվ ես անկեղծ ասած ոչ դատախազությունից նորմալ երկրում դատախազությունը պիտի միջամտեր այս գործընթացներին եւ ասել, որ դու խախտում ես համանդրական կարգը, հակասահմանադրական է այս գործընթացը, բայց ոչ նա, ոչ մարդու իրավունքների պաշտպանից, ոչ ազգային անվտանգությունից ես որևէ այսպես իրավական սահմանադրական կեցվածք չեմ սպասում։ Տիկին Գալստյանից արդյոք համամիտ չեք, որ եկեղեցին է հենց սկզբից խախտել այդ կանոնը, որ չպետք է պետության գործերին եկեղեցին միջամտի, պետությունը չպետք է միջամտի եկեղեցու գործերին, հենց Նիկոլ Փաշինյանի հրաժարականը պահանջելով ամենայն հայոց կաթողիկոսի կողմից, հետո արդեն ամենայն հայոց կաթողիկոսը ողջունեց Տավուշի թեմի առաջնորդի հետ հակաիշխանական շարժումը, չեք կարծում, որ հենց եկեղեցին խախտեց այդ օրենքը առաջինը։ Բացարձակապես չեմ կարծում, բոլորովին չեմ կարծում, որտեղ հայ առաքելական եկեղեցին իր 1700-ամյա եւ մի քիչ էլ ավելի պատմական կենսագրությամբ անցյալով մեր պետականության մեջ ունեցած իր բացառիկ դերակատարությամբ հայ եկեղեցին իրավունք ուներ եւ ունի իր ձայնը բարձրացնելու հայ ժողովրդի կենսական շահերի եւ ապագայի եւ ներկայի առնչությամբ, երբ որ Արցախում ցեղասպանությունը տեղի ունենում եւ հայ ժողովրդի մի հատված հայրենազրկվում է, միթե բարոյական պիտի լիներ, եթե հայ առաքելական եկեղեցին լռեր, այն էլ այն պարագայում, երբ որ Հայաստանի քաղաքական իշխանությունները, օրվա իշխանությունները չեն ծառայում հայապահպանությանը եւ այսինքն այս ամբողջ խնդիրներին։ Իմիջիալուց ես վեհապարի կողմից քաղաքական այսպես ուղերձներ երբեք չեմ տեսել, վեհապարը ունի իր հայրապետական խոսքի իրավունքը եւ ցանկացած բարձրաստիճան հոգեվրական թե ոչ բարձրաստիճան հոգեվրական նաեւ Հայաստանի Հանրապետությունը Փաշինյանի կոչ արել Փաշինյանին հրաժարական տալ։ Այո։ Դա արդեն քաղաքական գործընթացներին մասնակցություն չէ։ Ոչ, ես դա քաղաքական գործընթացի մասնակցություն չեմ գնահատում, այլ դիտում եմ որպես հովվապետի, հայոց հովվապետի գնահատական, որ Նիկոլ Փաշինյան դու չես կարողանում քո հոտը քաղաքականորեն առաջնորդել եւ հայ ժողովրդի արչեւ այսպես դիմագրավող բոլոր մարտահրավերներին չես կարողանում պատասխան տալ եւ հայրապետական հորդորեր հրաժարական տուր, որպեսզի կարողանանք փրկել հայ ժողովրդին հայոց պետականությունը։ Մարտաշան հոգեվորականի կողմից կառավարության հրաժարական պահանջելը Տիկին Գալստյան, դա արդյոք բան չի, քաղաքականությամբ զբաղվել չի։ Իդեպ վեհապար հայրապետն էլ հենց սկզբից ողջունեց այդ շարժումը, օրհնեց այդ շարժումը։ Այդ շարժումը համազգային շարժում էր եւ ոչ թե սրբազանի շարժում, եկեք տարանջատենք։ Այդ շարժումը հայ ժողովրդի շարժումն էր, սրբազան շարժումը անունն էր սրբազան, բայց դա հայ ժողովրդի շարժումն էր, որը դարձյալ Հայաստանի պետականության փրկության շարժում եւ այնտեղ դուք կտեսնեիք մեր հանրության տարբեր սեգմենտներ, տարբեր քաղաքական ուժեր, մտավորականություն եւ այլն։ Եվ եթե այդ պահին շարժումը առաջնորդվում է Տավուշի թեմի առաջնորդն է, չի նշանակում, որ հայ եկեղեցին է առաջնորդվում, եւ եկեք չմոռանանք նաեւ օրհնեց վեհապարը։ Որովհետեւ օրհնությունը քաղաքական գործունեություն չի։
հայրապետի օրհնություն էր, որպեսզի հայ ժողովուրդը խաղաղությամբ, հայ ժողովուրդը բարձր միասնականությամբ, միակամությամբ եւ կամքով, միասնական կամքով կարողանա հայ ժողովրդի փրկությունը հունավորել։ Չի կարող հայրապետի հայացքը, հայրապետի խոսքը, հայրապետի գործունեությունը սեփական ժողովրդի ճակատագրից զատ լինել։ Եկեք տարանջատումները հստակ հասկանանք եւ երբ որ այսօր նժարին դրված է հայոց պետականության գոյության հարցը, երբ որ մեր մարտահրավերները գոյութենական են, ես ինքս կզարմանայի, եթե հայ առաքելական եկեղեցին իր հոգևոր գերագույն առաջնորդի հովվապետի վեհափառ Հայաստանի ամենայն հայոց վեհափառի ուրեմն խոսքը քաջալերող խոսքը, ոգևորող խոսքը կամ օրհնությունը չլիներ։ Ի վերջո այդ օրհնությունը ուղղված էր հայոց պետականության կենսունակությանը։